Ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանը ձերբակալվել է։ Հայաստանի ֆինանսների նախարար եւ պետական եկամուտների կոմիտեի նախին կագի ղեկավար Գագիկ Խաչատրյանը բերման է ենթարկվել Ազգային անվտանգության ծառայություն եւ ձերբակալվել է։ Այս մասին հայտնում է Ազգային անվտանգության ծառայության մամուլի ծառայությունը։ Ավելի վաղ ԱԱԾ տնորեն Արթուր Վանեեցյանը լրագրողներին ասել է, որ քնչական դեպարտամենտի աշխատողներին առավոտից քնչական գործողություններ եւ զննություններ են անցկացրել Գագիկ Խաչատրյանին պատկանող գալվացքում տարածքներում ինչպես նաև նրա հետ փող կապակցված մարդկանց մոտ։ Զաննությունները դեռ շարունակվում են, ինչից հետո նա բերման կենթարկվի ազգային անվտանգության ծառայություն, - ասել է Վանեցյանը։ Նրա խոսքով քնչական գործողությունները կատարվում են Խաչատրյանի նախարարի եւ ՊԿ ղեկավարի աշտոնում լիազորությունների կատարման ժամանակ առանձնապես խոշոր չափերով գույքի հապշտակության եւ պաշտոնեական լիազորությունների չարաշահելու հատկանիշների հիման վրա հարուցված քրեական գործի շրջանակում։ Ինչպես նշվում է հաղորդման մեջ 2 2019 թվականի օգոստոսի 27-ին կատարված խուզարկությունների ավարտից հետո Գագիկ Խաչատրյանը եւ Կարեն Խաչատրյանը Հայաստանի պետեկամուտների կոմիտեի նախքին բարձրաստիճան պաշտոնյա, Հայաստանի քրեական օրենսգրքի 308-րդ հոդվի 2-րդ մասով եւ 179-րդ հոդվի 3-րդ մասի առաջին կետով նախատեսված հանցագործությունների համար բերման են յետարկվել Հայաստանի ազգային անվտանգության քննչական դեպարտամենտ եւ ձերբակալվել։ Նախաքննությունը շարունակվում է։